Բազմած լուսնի շողերով, հովիտևին թրջելով, փերիները սարի գլխին հավաքվեցին գիշերով։ Իսկ ես գիտես, որն եմ սիրում, մեկից մի հաց, մեկից մի սող գողանում, գնում էին կարպաճայ լողանում։ Մեզ մնում է միայն ասել, բարի լույս մեր շացիելի հեռուստատողներ, այսօր ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է, փետրվարի 19-ն է, ինչպես նաև հենց այդ առիթով գիրք նվիրելու օրը։ Այո, գիրք նվիրելու օրը։ Ես կարծում եմ գիրք նվիրելու օր կարելի անել ամեն օր, որովհետև գիրքը այնպիսի բան է, որ ստանալը միշտ էլ հաճելի է։ Ես օրինակին բոլոր ընկերներին ասում եմ, եթե ուզում եք ինձ նվերներ անել, ծնունդ կլինի կամ որևիցե առիթ, մի մտածեք, այ ինչ նվիրեմ ես այս տնաշենի տղային։ Պարզապես գիրք նվիրեք ու վերջ։ Ես դա շատ-շատ եմ սիրում։ Եվ ասեմ մի բան էլ, ես գիրքը իմ գրքերը, իմ անձնական գրքերը չեմ սիրում նվիրել։ Ես կարող եմ նվիրել, գնել հատուկ ու նվիրել, բայց քոնը չտես ոչ մեկին։ Այն ինչ կարդացել եմ, դա կարող, դա դժվար եմ տալիս կարդալու, որտեվ եղել են դեպքեր, տվել են հետ չեմ վերադարձրել, բայց ասում ավելով այս նորը գնեմ եւ նվիրեմ։ Սուրոյի մոտ չի անցնում այդ օրենքը գրքի գողը գող չէ, այնպես որ եթե վերցրել եք ու կարդացել եք սուրոյի մոտից, գիրք վերադարձրեք։ Օրինակ ես վերցնելու եմ, խոսք եմ տալիս վերադարձնել։ Ես քեզ վստահում եմ անել։ Գրքերը իսկապես յուրահատուկ գանձեր են ու պատահական չէ, որ մեր պատմությունը ուսումնասիրելուց գանձերի ոսկիների փոխարեն ամենադժվարին պահերին մենք պահպանել ենք ու փրկել ենք մեր գրքերը, նույնիսկ մասնատել ենք, բայց փորձել ենք տեղ հասցնել, որովհետև դա մեր մշակույթն է։ Գիրք նվիրելու օրը մենք ունենք նաև մի բարի էջ, որ կոչվում է բարի մայիս, տեսնենք այսօր մայիսը գուցե ծաղիկների փոխարեն գրքեր նվիրի, ինչ կարծես։ Դե հասկանանք, մայիսի տրամադրությունը այս ամիս ոնց է, և փորձենք նաև բարություն անել, խնդրեմ։ Գնացինք, բարի մայիս։ Женщина, здравствуйте. Простите, можно к вам обратиться? Говорите. Я, блин, вот нормально одет. Меня украли кошелек. У меня на проезд не хватает 100 драм. Может, поможете? Я 100 драм, да. Ой, спасибо вам огромное. А почему решили помочь? Просто. Вы помогаете часто так, да? Не бывает. Блин, спасибо. Знаете, да, что добро возвращается? Папа, слышали про это? Мне не надо возвращаться. А теперь смотрите внимательно. Вам такое небольшое вознаграждение. Это что? Это деньги и шоколадка. Спасибо а вам деньги? Огромное. Просто, что вы молодец. Из Нет. пяти курьеров только вы помогли. Огромное вам спасибо. Почему? Дай вам Бог здоровья. Улыбайтесь, Нет, хорошо? Не надо. До свидания. Всего доброго. Дэнч. Բարությունը կարևոր է յուրաքանչյուր օր։ Գիրք նվիրելը նույնպես կարևոր է։ Սա նույնպես բարության ու գեղեցիկի նշան է, որտեղ գրքերը բացում են այնպիսի աշխարհներ, որոնք չես կարող գտնել ոչ համացանցում, ոչ TikTok-ում, ոչ Instagram, ոչ Facebook-ում, ոչ էլ այդ բոլոր reels-երում։ Գրքերի աշխարհը շատ հետաքրքիր է, շատ գայթակղիչ է ու շատ տպավորիչ։ Այնպես որ փորձեք գիրք կարդալ շատ, այլ ոչ թե փորփրել այդ նույն ինֆորմացիան համացանցում։ Իդեպ ասեմ, որ շատ կարևոր է, որ նաև մանկությունից երեխաներին սովորեցնենք կարդալ։ Օրինակ այսօր մեզ մոտ Հայասպետ դպրոցում մի հետաքրքիր բան են կազմակերպել, հենց փետրվարի 19-ի ու Հովհաննես Թումանյանի ծննդյան տոնի կապակցությամբ, ասել են, որ մուտքը բոլորի համար կապ չունի, մաքրուհի է, դասընկեր է, ուսուցիչը, միայն Թումանյանի 7 տող արտասանելու դեպքում։ Այսպիսի խստիվ մուտքի ձև են արել եւ Կարին Տոնյանը գրել էր, կարող է սա դառնալ վարակիչ բոլոր տեղերում, այնպես որ այսօր մուտքը Թումանյանի որևէ տողերով Արյուց Մհերը Զարմով Դյուցազուն 40 տարի իշխում էր Սասուն, իշխում էր ահեղ ու նրաօրով, հավքն էլ չեր անցնում Սասմա սարերով։ Այս լավ խոսքին մի հատ տուրշ, ինչպես ասում են։ Այս պահին լավ տեսահոլովա, որպեսզի մի քիչ թարմանանք ու հետո վերադառնանք եթերին։ Գնացինք։ Այո, խորհուրդները խորհուրդներ, բայց երաժշտությունը հոգին է բուժում։ Ու շատ անգամ արված այդ փորձերը եւ շատ ֆիլմերում օգտագործված այդ տարբերակը, կարծում եմ բոլորիս համար վառ օրինակ է, այնպես որ լավ երաժշտություն, որպեսզի մի քիչ էլ բուժենք մեր հոգին։ Ով քնած է արթուն կացեք, ով արթուն է ելեք, գեցեք, ով գեցել է զենք կապեցեք, զենք եք կապեցի թամբեցեք, ձեք թամբել։ Ելեք, հեցեք, հետո չասեք, թե մենք քնած Անահիտ Սուրեն գողքող եկավ գնաց։ Եթե այսպես շարունակվի մեր եթերը, ես կստանձնեմ Մսրամելիքի դերը ու Անահիտը վերջում ինձ։ Հուսամ դրան չի հասնի։ Ինչպես հին ու բարի ժամանակներում գնացի։ Այս պահին տեսալով եք մեր եթերում։ Դե ես առաջարկում եմ հիմա ընդմիջվենք երաժշտությամբ ու հետո արդեն դիմավորենք մեր հյուրին, մեր շատ սիրելի ընկերոջ, ով կարծում եմ շատ ճիշտ խորհուրդներ կտա այսօր գրքի հետ կապված, եւ դուք կհասկանաք, որ գիրքը ում է պետք նվիրել։ Ֆենոմենալ հյուրենք ունենալու, մնացեք մեզ հետ։ Դե
Բարի լույս, եւս մեկ անգամ, ինչպես խոստացել ենք, վերադարձանք տաղավար եւ այսօր ունենք շատ լավ հյուր, մեր լավ ընկերը եւ տաղանդավոր մարդ։ Փետրվարի 19-ին ընթառաջ այսօր հրավիրել ենք այստեղ ժամանակակից գրող Արամ Ավետիսին։ Բարի լույս Արամ ջան։ Բարև ձեզ։ Ոնց ես։ Լավ, շնորհակալություն։ Քանի որ այսօր եթերը ի վերջոյնի վիճված է նաեւ Թումանյանին, Թումանյանի քո ամենասիրելի գործը։ Քանի որ ես ինչ որ մի կոնկրետ ժանրի մեջ եմ ստեղծագործում, Թումանյանից էլ հիշում եմ հենց այդ կոնկրետ ժանրին նվիրված ստեղծագործություն, ասում է «Բերան արնոտ մարտակերեն անբան, հազար դարում հազիվ դարավ մարտասպան, ձերքերն արնոտ գնում են, ադեր կամ կար ու հերո է մինչև մարտի ճամփան»։ Այսօրվա մասին։ Տես Թումանյանը ցիտում, բայց միևնույն է Արամ Ավետիս կա մեջը։ Դրաման եմ ցիտում։ Հետաքրքիր մի բան կա, որ Թումանյանի իմ ստեղծագործությունը։ Թումանյանի մեջ քո ստեղծագործությունը։ Արամ, այսօր գրքի օրն է, հա։ Նույն տենց օր որոշվեց, հենց Թումանյանի ծննդյան օրը գրքի օր, գիրք նվիրելու օր։ Ես ուզում եմ հասկանամ գրքի օր հասկացողությունը, որ մի օր անշվում։ Դա նորմալ է։ Չէ իհարկե, քանի որ ես ամսի 19-ին քանի որ գրախանութում եմ աշխատում, մարդկանց եմ տեսնում, ովքեր ամբողջ տարի երբեք չեմ տեսել, ու այդ մարդիկ իրականում հենց այդ օրն են հայտնվում, իստում է տենց, ու այդ օրը հայտնվում են, առնում են այդ գրքերը, որտեվ տենց երբեք չեն կարդում, ինձ թվում է շատերը չեն կարդում, բայց հուսանքը կարդում են ինչ-որ մի բան, ու տենց ինչ-որ տրադիցիա է, տենց ինչ-որ ավանդույթ է դարձել, երբ նվիրում են, բայց էլի ինչ-որ մշակույթ է, էլի լավ է, էլի գոնելի լավ է։ Այո, ես գտնում եմ, որ եթե ինչ-որ մի բան անգամ մոդայիկ է եւ դառնում է մոդայի գրող, թող դա լինի գիրք գնելը, գիրք կարդալը, գիրք նվիրելը, ոչինչ, բայց լինի դա։ Այո։ Ի վերջո, այս պարագայում ոչ թե որպես Արամ Ավետիս գրող, այլ Արամ Ավետիս գրախանութի աշխատակից, ինձ հետաքե երկար տարիներ աշխատում եք, նաեւ խորհուրդ եք տալիս, ի՞նչ են կարդում այսօր։ Շատ տարբեր են ճաշակները, դե մեծ մասամբ իհարկե գիտեք, որ կարթուն ավելի բեսելերային գրականություն, ինչ որ մոտիվացնող գրականություն։ Ես կոնկրետ գրախանութում որպես գրքի խորհրդատու միշտ փորձում եմ ինչ որ նոր բաներ առաջարկել, այսինքն բացի այն, ինչ որ կա ու անընդհատ խոսում են դրա մասին, ինչ որ նոր բաներ, ու դրա համար մեծ մասամբ ես բերում եմ իմ ճաշակով գրականություն ու փորձում իմ ճաշակը կարծես փաթաթել մարդկանց։ Իսկ ստացվում է։ Դե եթե չստացվեր, այդքան Չի գա չի գերագատի։ Չեմ ասում, Արամի ճաշակը բավականին լավ, վերջերս ես որպես ընթերցող դիմեցի Արամի օգնությանը եւ ինչեւ այսօր կարդում ես։ Չէ, վերջացեցի, որտեվ շատ հյանալի երկու գիրք հետո մեկը դեռ պիտի կարդամ ինքնաթիռում, իսկ մյուսը մեկը Դեմիան է, Հերման Հեսե, Դեմիան չի կարդացել այդ մեկ, ինչ պեղքս ցակցնեմ եւ ես բա։ Մեկն էլ շատ շատ լավ ճանապարհորդող եւ գրող լուսանկարիչ Նիկոլա Բուվիեի ձկնակարիչը, որը տենց իր ճանապարհը։ Որը կարդամ Իգնատիռում արդեն։ Բայց Դեմիանի համար քեզ շատ շնորհակալ եմ, որ իրոք շատ լավն էր ու բավականին տպավորված եմ։ Շնորհակալից։ Իսկ երբ որ վերցնենք ստատիստիկայով, հա, ամենաշատը որ ինչ գրքեր են վաճառում, ինչ տեսակի գրքեր են վաճառում։ Դե էլի ասում եմ, այդ ավելի շատ մարքեթինգի թեմայով բիզնեսի թեմա։ Ինչպես մեկ օրում դառնալ 100-ից, հա, ինչպես մեկ օրում դառնալ միլիարդ հատեր, ինստու մայդ գրքերի հետաքե, որ այդ գրքերը մենակ օգուտ են տալի այդ գրքեր գրողներին, որտեղ իրանք են միլիարդ հատեր դառնում այդ գիրք առնողների հաշվին։ Դե էլի մարտիկ ինչ որ ես իրականում զարմանում եմ, երբ որ երիտասարդների մոտ ինչ որ մոտիվացիա ի պակաս ամեն ինչ զգում, այսինքն ինքան ինչքան պետք է մոտիվացիա ունենաս, որ ինչ որ մեկը քեզ մոտիվացնի, որ դու անես մի բան, ինչը դու ուզում ես անես կամ սիրում ես։ Չէ՞ որ երիտասարդ տարիքում հենց այն տարիքն է, որ պիտի անես մի բան, ինչը մոտիվացիաս ես։ Այսինքն ոնց որ ինչ որ չգիտեմ, այսինքն եթե դու ուզում ես դառնալ ինչ որ բիզնեսմեն, դու արդեն դա ուզում ես ու դա քո համար նպատակ է, իհարկե կան գրքեր, որոնք երևի ուղղորդում են այդ ուրիշ բան, ուղղորդելը, այսինքն երևի ինչ որ փորձառություն ուրիշ, բայց միևնույն է ինչ որ ճանապարհ կա, որ մենակ պիտի անցնես ու քո փորձառությունը ձեռք բերես, էլի, որովհետև չգիտեմ, ասենք Ռոքֆելերին կարդալով դժվար նույն ճանապարհով անցնելով, հա, դառնաս Ռոքֆելեր։ Արամ, ինչքանով է կարևոր գրքի վերնագիրը եւ ինչքանով է դա նպաստում վաճառքին կամ հակառակը։ Ես օրնակ շատ եմ ուշադրություն դարձնում, նո կոնկրետ իմ գրքերը, երբ որ ես գրում եմ, իմ համար շատ կարևոր են իմ գրքերի եւ գլուխների վերնագրերը եւ գրքերի վերնագրերը, դա իհարկե ազդում են, բայց հետաքրքիր է, որ համաշխարհային գրականության մեջ շատ գրքեր կան, որոնք լինելով հանճարեղ գրքեր, շատ վատ վերնագրեր, ոչ թե վատ, շատ հասարակ վերնագրեր եւ հակառակը, կան շատ վատ գրքեր, որոնք այդ պահիտակ դու զգում ես ինչ-որ տենց շատ ինչ-որ բան, էլի վերնագիրը ինձ վերնագիրը դրած, որ միանգամից տես մարդը վերցնի ու հենց հետաքրքիր է, որ այդ
ելի մասը բեսելերային գրականությունը, հենց իրանք ավելի շատ այդ արտաքին տեսքին են գնում, այսինքն վերնագիր, շապիկ եւ դրա վրա են ավելի ֆիքսվում։ Բերթես մի շատ լավ բան նկատեցի, նախ դիտեցի ֆիլմը Մասերը Մարգարիտան, որը բավականին ոգևորեց, ես լուրջ չէի սպասում, որ ես սպասում եմ, որ պիտի գնամ հերթական Վարպետն ու Մարգարիտան նայեմ եւ այլն, բայց հետաքրքիր մտածում էր արդյոք։ Իսկ մինչ այդ նայել էիր հեռուստանովելը։ Նայել էի, իհարկե։ Նայել էի, բավականին լավն էր, ոգևորված էի, սայլ էի մտածում, որ նման շարքից, բայց ինձ ոգևորեց իրոք շատ լավն էր։ Եվ ինչ եմ նկատել, վերջերս շատ ստորիներում տեսնում եմ, որ մարդիկ սկսել են վերընթերցել կամ ընթերցել Վարպետն ու Մարգարիտան։ Երևի ֆիլմը նաև նպաստեց դրան։ Իրականում գրողներ կան, որոնք իմ համար տենց բավականին դժբախտ գրողներ են, Բուլգակովը դրանցից մեկն է, որը ունենալով եւս լիքը ուրիշ գործեր, մարդը ֆիքսվել են Մասերի, Վարպետի եւ Մարգարիտայի վրա։ Ես օրինակ շատ եմ սիրում Բալաբանովի նկարահանած Մորֆի ֆիլմը, որը նկարահանված է Բուլգակովի Մորֆի Վիպակի, Վիպակի հիման վրա, այսինքն դե խառնել է երկու գործ, ինքը Զապիսկի Յունովո Վրաչան, երիտասարդ բժշկի օրագրերը, կարելի ասել գրառումները, խառնել է հենց Մորֆի հետ, օրինակ իմ համար հանճարեղ ֆիլմ է ու նույնիսկ ավելին ասեմ, իմ համար շատ ավելի կարևոր ֆիլմ է, քան հենց այդ գրականությունը։ Այսինքն ես օրինակ չեմ Բալաբանովի իմ համար որպես ռեժիսոր ավելի մեծ է, քան Բուլգակովի, իմ չեմ կարող ասել, սիրած գրողների մեջ եմ մտնում, բայց Մասերի Մարգարիտան դե հա կուլտովի ինքը տենց կուլտային գրքերից է ու հաստատ ամեն անգամ ի նկարահանեն, բայց հետաքրքիր է, որ օրինակ, քանի որ մենք այսօր խոսում ենք նաև գրքերի մասին, ինձ միշտ հետաքրքրել է գրողների մեջ այդ բախումը ու մեկը մյուսի գրքերի մասին, երբ որ քննադատական է խոսում, ու այդ առումով օրինակ ես շատ եմ սիրում բան, իմ սիրած հեղինակներից մեկը Էդուարդ Լիմոնովն է, որը ես վերջերս իդեպ մահացավ, մի շատ էքսենտրիկ հեղինակ, իդեպ Լիմոնովը մի շատ հետաքրքիր գիրք ունի, որ կոչվում է Մոնղոլիա, որտեղ ինքը ճանապարհորդական օրագիր է, կարելի ասել, ու նաև ինքը նկարագրում է իր Արցախ ճամփորդությունը, ու ասում է, եթե երբևիցե, այսինքն երբևիցե չէ, երբ որ ինքը մահանա, ինքը շատ կուզի, որ իրան այդտեղ թաղեն, որտեղ դա ազատ ազատ ժողովրդի, ազատ ոնց որ ազատության տեղն է, էլի կարելի ասել, ու նույնիսկ երբ որ մի գլուխ կա, որտեղ ինքը խոսում է իրերի մասին, ասում է, որ ինքը երբեք չի սիրել, ինքը իրեն իրերով բան, այսինքն հավաքել, ասում է Աբրոս, տենց ասում է, էլի ոնց որ բան, Վիշ Աբրոս Վիշյամի, տենց ասում, բայց վերջում գլուխ է գովում, որ կարողանում է Երևանի բան այրոպորտում նենց անել, որ իր հետ Ղարաբաղից տարած քարը, որը իր հետ վերցրել էր, տանի իր տուն, ինչի այդ ամենը հիշեցի, որ որտեղ Լիմոնովը մի գիրք ունի, որը կոչվում է Սուրբ, կարելի ասել, հրեշներ, եւ այնտեղ մի գլուխ կա, որը նվիրված է իր բոլոր սիրած գրողներին, իդեպ գրքերի մասին է խոսում, շատ հետաքին, դա բանտում է գրել, ու նաեւ ունի Մասերի Մարգարիտայի նվիրված, իդեպ Դուդի հարցազրույցում ինքը մի ասում է, որ ինքը Բուլգակովին առասարակ չի սիրում ու չի համարում շատ մեծ գրող, դա իր կարծիքն է, բայց այդ բախումն է, էլի միշտ հետաքրքիր, էլի գրողների, ու ինքը ասում է, որ ինչով է Մասերի Մարգարիտան իր կարծիքով դարձել հայտնի, որ ասում է, քանի որ Բուլգակովը այդ գիրքը գրել էր, բայց տպագրված չէր, բայց բոլորը գիտեին այդ գիրքի մասին ու բոլորը խոսում էին այդ գիրքի մասին, բայց գիրքը չկար։ Ու տենց ոնց որ գովազդվեց, հետո սկսեցին արդեն PR, հետո սկսեց թերթում տպագրվել, եւ ինչն է շատ կարեւորը այդ գիրքի գիրքի, եթե չեմ ցխամ, գործողությունները Մոսկվայում են, չէ՞, տեղի ունենում, հա, որ Լիմոնովը ասում է, այդ գիրքը բարձրացրեց, կարելի ասել, Մոսկվայում ապրող ամենանույնիսկ սովորական մարդու ինքնագնահատականը, որտեղ ինքը քայլերով Մոսկվայում ասում է, դե փաստորեն էս փողոցով, որտեղով ես քայլում եի, Հիսուս Քրիստոսն է քայլել, այստեղով քայլել է Պետրոս, այստեղով քայլել է Սատանայի այդ բանը, չէ՞, հոլանդական, այդա, այսինքն ինքը բարձրացեց իր ինքնագնահատականը, այդ քաղաքում, որտեղ ինքը ապրում է, այդտեղ այդ շենքերի մեջ լուրջ գործողություններ են տեղի ունեցել, բան, Բերլիոզի գլուխներ, հա, Բերլիոզի, հա, բան, ու դա նպաստեց, գովազդեց այդ ամեն ինչ։ Այսինքն ոչ թե մենք հիմա ցածրացնում ենք գրականությունը ու ես կոնկրետ Մասերի Մարգարիտայի դեր, այլ խոսում ենք նաև որ այդ տեսանկյունից կարելի է նայել այդ գրականությանը, ու չգիտեմ, այդ առումով օրինակ, չգիտեմ, օրինակ Ումբերտո Էկոն մի շատ հետաքրքիր գիրք ունի, որ կոչվում է բան, երբեք չմտածեք ձերբազատվել գրքերից, այնպես է կոչվում, որտեղ ինքը էլի խոսում է գրքի առասարակ ֆենոմենի մասին ու Արամ աշխարհը մի բան կա, որ չես կարծացել։ Իստվում է իմ հաջորդ գիրքը չեմ կարդացել։ Հաջորդ գիրքը։ Դեռ չգրված գիրքերը արաբը չի կարդացել։ Չէ, իհարկե շատ գիրք կա, որ չեմ կարդացել։ Ուզում եմ ասեմ, որ այդ գրականության ու գրքի դեր առհասարակ ինքը շատ ավելի միստիկ է գիրքը առհասարակ ինքնինով, քան նույնիսկ մենք պատկերացնում ենք։ Կա ունենալու նուրբ արվեստը։ Նմանատիպ բան էր, որ ուղղակի հենց Վերնագրով
Govazdvets, iar iracanum e foarte înțeles, ok, vorbați Moscova, e grea, cum te spui. Este în cartea cel mai bun. De Bruselenov, e ca bană. Pofigism. Pofigismul. Voci mă ce asta, Cedgir, când te vezi? Surânge, Hașu Arnelov, ies naivasem, cine am handisat testele de la Masing Gideon de Sohnele, vor, im cartea, du, amenașat, girke, cartațat, martnes, es benagavarom, parza vor, parza vor, chezet, girke, asta, voci mă ce asta. Nu veți Govazdi. Hai, Govazdi, e tevit când ați ales. Au ampăm ce arăci, mește hițel ca ele, bațelu, hascanal, bațet, iar că șat subiectiv, că o să-i pacă în zgațăuțină. Menci, mesi mari, mă-n bazmati ferostat, tocnești, dar betari, Kiev, ai len, heta, chire vorbesc, grchi, naiv, vaci, archi, horș, tatu. Erehanerii, n-ai sorinci, horș, câte cartal, canans, este cam marcant, este peste aranjat în Kelly, tari, cain. Cine mi-e rehanerin, este un act miști, hortem tali, cartel, en inșor de prosacan, s-a închis dursa. Asta nu, hai ca canca, lasă. Cine mi-e ca o hamașhare în ghirea ca nu-ți un avelișat, ca ce ghidem, asta încă Gulliver, Rice, Ana Portițiunere, cam ce ghidem. Mark Twain-ից ինչ-որ բաներ, Ալիսան հրաշքների աշխարհում, ինձ թվում է կա համենայն դեպս, չգիտեմ, օրինակ կան հրատարակություններ, որոնք տեսնում են, որ տպագրում են ու երևի ինչ-որ համարային արձակուրդների բաների համար խորհուրդ են տալի, ու շատ կարևոր է, որ այդ սովետից եկած այդ բանը, որ երեխային անպայման պիտի ինչ-որ դասիրակչական լինի այդ գրականությունը, բան ամենևին գրականությունը առհասարակ ոչ մի բան, ոչ մեկին պարտավոր չի ինչ-որ դասիրակել կամ չգիտեմ ինչ-որ, դա համար երեխաների երևի ավելի շատ, չեմ, Սարյանից ինչ-որ բաներ կարելի է կարդալ, Մկրտիչ Արմենն է մեր դասականներից էլի շատ լավ հեղինակ ունի գործեր, որ մանկական շատ լավն են։ Դե իհարկե տղամարդկանց համար չեմ, եւ ավելի բարդ է, հետաքրքիր է, որ ես նկատել եմ, որ ընդհանրապես աշխարհում գիգ սպառողների մեծամասնությունը դա կանայք են։ Սպարողների մեծամասնությունը կանայք, մեծ կարդացողները տղամարդիկ են։ Չէ, չեմ կարող տենց ասել, ինձ թվում է կանայք ավելի շատ են կարդում։ Բայց կանայք ինչ են կարդում, դետեկտիվներ։ Համաձայն եմ, մենք, հա, չէ, չեմ կարող ասել, որ իհարկե բոլորը անվորակ բաներ են կարդում, բայց ամենայն դեպս կարդացել է, դայրը դա։ Չեմ կարող ասել, բոլորը անվորակ բաներ են կարդում, բայց ամենայն դեպս Էլի դա չափանիշ է, որ կանայք հետաքրում են գրականությունով, տղամարդիկ իհարկե կասեն, որ իրանք քանի որ ժամանակ չունեն, բան, հա, չգիտես ինչի ամեն ինչի ժամանակ ունենում են բացի գիր կարդալու, դա բայց արվում չեմ տարանջատի կանայք ինչ կարդան, տղամարդիկ ինչ կարդան, որովհետև տենց չգիտեմ։ Կարդացեք էլի։ Ամենայն դեպս հա, կարելի է կարդալ։ Արամ, կա քեզ համար գիրք ընկեր, որ ցանկացած տարիքում վերընթերցում ես, այսինքն նորից ու նորից կարդալ։ Գրքեր կան, որոնք մի քանի անգամ կարդացել եմ, հա, իհարկե, չգիտեմ, իմ սիրած Պրոթիգանի գրքերն են մի քանի անգամ կարդացել, դե Սելինը մի քանի անգամ կարդացել։ Այո, ես Արամի հորդորով կարդացի Սելինը։ Բան, դղյակից դղյակ։ Դղյակից դղյակ։ Կան տես գրքեր իհարկե կան, որ անդադար ինչ-որ վերադառնում եմ ու կարդում եմ, հետաքրքիր է, որ երբ որ նոր լսում եք գրքը, այսինքն հիշեցի, որ մի շատ հայտնի մարդ կար, անունը հիմա չեմ հիշում, գրողների մեջից, որը հավաքել էր իր սիրած բոլոր գրողների ոչ հայտնի ստեղծագործությունները ու կազմել էր մի գիրք, ասենք չեմ, Էդգար Պոից, Դիկենսից, ու ուղարկել էր հրատարակչություններին իր անունով ու բոլոր տեղերից մերժում էր ստացել։ Ասել էին, դուք մի քիչ է պետք աշխատեք ստեղծագրելու համար, մոտ մի 50 հրատարակչություն, ու հետո ինքը բացել էր, որ այդ ստեղծագործությունը իհարկե բանը պատկանում են, իրեմ, Հերման Մելվիլին, չգիտեմ, ընդ է Մարկ Տվենին ու կայլ ասել խայտարակել արե ամբողջ հրատարակ բաները։ Այստեղ գալիս է այդ փաստը, որ շատ դեպքերում, երբ մարդիկ չգիտեն, որ դա մեծնի գործ է, կարող են ուղակի դատել ասել։ Այսինքն կարևորը երբեմն հենց այդ հեղինակությունն է, քան ստե գիրքը շատերի համար, այսինքն անունն է շատ ավելի կարևոր, քան ստե դու ինքդ որպես գրող այդպիսի բաներ անում ես։
Ես ընկերներից էի մի ժամանակ ուղարկում իմ մտքերը ու տակը գրում էի իրենց սիրած գրողների անունները ու բոլորը հիացմունքով արտահայտում։ Արամ, գիտենք, որ շատ շուտով արդեն 4-րդ գիրքը դուրս կգա, հա։ Ինչ եղավ, ուր է, որտեղ շապիկը։ Հիմա արդեն, հա, ամպուտացված ամպերը 44-օրյայի հետ կապված, արդեն հրատարակչությունում է, այսինքն տպարանում ավելի շուտ ու ես ինձ թվում մեկ ամսվա մեջ արդեն կտպագրվի էլի։ Պատրաստ կլինի։ Համել ես ձեզ գրքերը դատարկ ձեռքով չեմ եկել ու ձեզ գրքերը եմ բերել։ Ինչ դեմ, որ դու աշխարհի բոլոր գրքերը կարդացել ես։ Մտածում էի թերթն դիտե, հա։ Սպիտակ թուղթ Դոնիկյանի իգական մարմնիեությունը, որտեղ Դոնիկյանը, կարելի ասել, տենց աֆորիստիկ գրում է կնոջ գեղեցկության և, չգիտեմ, մարմնի մասին, կարևոր իմ համար գիրք կարդալը նաև շատ սերտ կապված է կրքի հետ, այս դեպքում գիրք կարդալը և գիրքը կլինի երկուսը մեկում։ Իսկ Անահիտին, քանի որ Անահիտը դերասան է, ես որոշել եմ նվիրել ռուս մեծ գրող և նաև ինչ-որ առումով կարելի համարել դրամատուրգ Աբսուրդ թատրոնի հիմնադիրներից մեկը ռուսական գրականության մեջ, Դանիել Խարմսի «Պարավը դիպվածներ», ինքը Խարմսի, կարելի ասել, կարճ պաներն են, պատմասներն են, որի հիման վրա, կարելի ասել, ինչ-որ ներկա, իդեպ վերջերս համազգային թատրոնում տեսա, որ Խարմսի հիման վրա բան էին արել, այդ բեմադրություն էին արել, թարգմանությունը Վարդան Ֆերեշեցյանն է, ինձ թվում է, ինքը… Ինձ թվացած Սիրիս Կանայիտին նայելով պարզապես որոշեցին վիրել Պառավը։ Չէ, շատ շնորհակալ եմ, եթե նույնիսկ այդպես լինեց, դա մեծագույն հաճույք է։ Իրականում Արամ ջան, մենք քեզ նվիրում ենք մեր սերը, հարգանք ժպիտները, որովհետև քեզ գիրք նվիրել է շատ… Ես ասում եմ մարդ կա, որ չես կարողանում հասկանալ… Ես հետո կընտրեմ ինձ ինչ գիրք, ես հատոնները ենտեղ դրած է, դու արդեն որոշես… Լուրջ… Տեսա խցիկի ծայնքում մենք ունենք գրքեր։ Ես կարելի որ անհամեստ եմ, ես հաստատ կընտրեմ գրքեր ու կասեմ ինձ այդ գրքերը։ Ես իմիջիայլոց սիրում եմ գրքի ասպարեզում հետ կապված թեմայի մեջ, նել անհամեստ, որտեղ դա… Հա, իհարկե։ Եվ հետո գրքի գողը գող չի։ Իսկ ո՞վ մատիտներ նվիրեմ, Արամ ջան, քեզ։ Ես գրիչ չէ, գրիչ որպեսի գրիչ։ Մեր հյուրները Արամ Ավետիսը, մարդ ու հետ կարելի անվերջ խոսել ու մի քանի եթե շարունակ, որովհետև հետաքրքիր է, որովհետև յուրահատուկ է, որովհետև ուրիշ է։ Ուրիշ Արամ Ավետիս ջան, շնորհակալ ենք, որ այս առավոտը կիսեցիք մեզ հետ միասին, հասցրեցիք, որովհետև վստահ ենք, որ այս այնպիսի օր է, որ կարթոն չի։ Չկա դեզ բան։ Այդ ուրիշ եթերի համար։ Վստահ ենք, այս այնպիսի օր է, որ դու պետք է վազես այստեղից այնտեղ, որտեղ ամենտեղ լինելու է քո խորհրդի կարիքը գրքի հարցում և ոչ միայն։ Շնորհակալություն քեզ։ Իդեպ, այստեղ գալուց առաջ էլ Արամը ինձ մոտ ռադիոյի մեր հյուր, այնպես որ հարցազրույցն էլ Արամի ռադիոյում կարող եք լսել արդեն Facebook-յան մեր էջում, այնպես որ Արամը այսօր ամեն տեղ է։ Արամ, շնորհակալություն քեզ։ Ես շատ հպարտ եմ, որ ունեմ քեզ նման ընկեր։ Ես էլ։ Որտեղ ինձ համար միշտ հաճելի է, որ կողքդ կա ընկեր, ով խելացի է ու քեզ խելացի խորհուրդ են տալիս։ Երազումս մի մաքի մոտս եկավ հարցմունքի։ Աստված պահի քո ձայքին, ո՞նց էր համը իմ բալի։ Հա, բայց դպրոցական տարբերակը մոռացեք, այս է հիշեք ամենակ։ Արամ Ավետիս, շնորհակալ ենք շատ։ Ճանապարհենք, վերադառնանք ու շարունակենք եթերը։Միշտ ասում եմ մի շատ կարևոր բան Անահիտ, ես հարուստ եմ իմ ընկերներով, որովհետև ես սիրում եմ, երբ ընկերները ստաղանդավոր մարդիկ են ու խելացի ամենակարևորը, այնպես որ ես շատ ուրախ եմ, որ իմ ընկերը Անահիտն է, ով իմ կողքին նստած, յուրաքանչյուր առավոտ ինձ օգնում է, ասել բարի լույսի, ես շատ ուրախ եմ, որ իմ ընկերը Արամն է, ով իր խորհուրդներով, իր տեսակով, ձևով և էությամբ լցնում է յուրաքանչյուր օրը։ Ես շատ ուրախ եմ իմ բոլոր ընկերներով։ Մենք շատ ուրախ ենք նաև սիրելի հեռուստատեսող, որ դուք ընկեր եք մեր օրը բարի ծրագրին, որ հետևում եք մեզ, հավատարիմ եք մեզ ու այսօր գիրք նվիրելու օրը մաղթում ենք ձեզ նվերներ գրքի տեսքով, շատ կարդացեք, որովհետև կարդալը օգնում է երևակայել, կարդալը օգնում է ճախրել, կարդալը օգնում է կտրվել իրականությունից ու ստեղծել մեկ այլը ու երազել, չդադարել երազել։ Այնպես որ գրքի աշխարհում այսօր ձեզ հետ էին Սուրեն Արուստամյանը, Անահիտ Կիրակոսյան, օրը բարի։ Եվ վերջում ուզում եմ շնորհակալություն հայտնել Բյութի Բաջուլհակյանին, իսկ հասցեն տեսնում ենք էկրանի ներքևում։ Գեղեցիկ եղեք, ամեն դեպքում սա շատ կարևոր է։ Մենք ձեզ շատ սիրում ենք, մնացեք բարի։ Հաջողություն։